Այս կյանքը բարդ է, մարդիկ անհասկանալի, Քրիստոսով հեշտ է, հարթ ու խաղաղ։ Մեր Աստծո սուրբ խաղաղությունը բոլորիս, Աստված օրհնի քո տունը, քո ընտանիքը և քո կյանքի բոլոր բնագավառներում թող փառավորվի եռամեկ Աստծո Հոր, Որդու և Սուրբ Հոգու փառահեղ աստվածային անունը։ Մենք հայ ենք, քրիստոնյա, բայց քանիսս գիտենք, որ քրիստոնյան պետք է ապրի Աստվածաշնչի կանոններով։ Շատերը անգամ վախենում են այդ գիրքը ձեռքները վերցնեն։ Մի տեսակ էսպես, երբ որ հարցնում ես, երբևէ դու Աստվածաշունչ կարդացել ես, երկյուղած պատասխանում են, որ ես անգամ վախենում եմ այդ գիրքը բացել, որովհետև մտածում եմ, որ պետք է շատ սուրբ լինեմ, որ վերցնեմ այդ գիրքը, բացեմ ու կարդամ, բայց ես ձեզ ուզում եմ այսօր մի հայտնություն տալ, որ այդ գիրքը ոչ թե սուրբերի համար է, այլ նրանց համար է, ովքեր կորստյան ճամփին են և օգնության, փրկության կարիք ունեն։ Հավատա ու վստահիր ինձ, որովհետև ես ինքս անցել եմ այդ ճանապարհով և երբ որ առաջին անգամ ես բացեցի Աստվածաշունչը ու սկսեցի կարդալ, ես ուղղակի իմաստով սիրահարվեցի այդ գրքի վրա և մինչև հիմա իմ կյանքի անբաժան մասնիկն է։ Ես կասեմ ավելին, ինձ կյանք տվող խոսքն է։ Ամեն անգամ, երբ որ ես կարդում եմ Աստվածաշունչը, իմ ներսում բժշկություն է տեղի ունենում։ Եվ ամբողջ Աստվածաշունչը Հիսուս Քրիստոս Փրկչի մասին է։ Այո, Քրիստոսով հեշտ է այս կյանքում, հարթ ու խաղաղ, որովհետև մեր Տերը իր խաչի միջոցով բացել է երջանկության ճանապարհը, բացել է նոր կյանքի դռները կորուստ գնացող մարդկանց համար։ Ես շնորհակալ եմ Աստծուն, որ գտել եմ իմ Փրկչին և ապրում եմ այդ հեշտ, հարթ ու խաղաղ կյանքը։